Երեկվա խաչբառը, ամբողջությամբ լուծված 10 հարց, մեկը մյուսի հետևից։ Հարց 1, հորիզոնական։ Ո՞ր խոհանոցային սարքն է ինքնաբերաբար լվանում ափսեները, բաժակներն ու սեղանի պարագաները։ Պատասխանը՝ ամանլվացիչ։ Հարց 2, ուղղահայաց։ Ինչպե՞ս է կոչվում ճանապարհի կողքով անցնող սալարկված ուղին, որը նախատեսված է հետիոտների համար։ Պատասխանը՝ մայթ։ Հարց 3, ուղղահայաց։ Ո՞վ է ռեստորանում սեղանի մոտ այցելուներին ուտելիք և խմիչք մատուցում։ Պատասխանը՝ մատուցող։ Հարց 4, ուղղահայաց։ Ինչպե՞ս է կոչվում հագուստին ամրացվող դեկորատիվ զարդը։ Պատասխանը՝ կրծքազարդ։ Հարց 5, հորիզոնական։ Ինչպե՞ս է կոչվում գմբեթավոր շենքը, որտեղ ցուցադրում և բացատրում են աստղերը, մոլորակներն ու գիշերային երկինքը։ Պատասխանը՝ պլանետարիում։ Հարց 6, ուղղահայաց։ Ո՞վ է մասնագիտորեն գրքեր վաճառում։ Պատասխանը՝ գրավաճառ։ Հարց 7, ուղղահայաց։ Ո՞ր կաթնասունն է հայտնի աչքերի շուրջ մուգ դիմականման հատվածով և օղակավոր պոչով։ Պատասխանը՝ ջրարջ։ Հարց 8, ուղղահայաց։ Ինչպե՞ս է կոչվում ջրակայուն երկարաճիտ կոշիկը, որը պաշտպանում է ոտքերը թաց եղանակին։ Պատասխանը՝ ռետինաճիտկ։ Հարց 9, ուղղահայաց։ Ո՞ր արևադարձային պտուղն ունի նարնջագույն միջուկ և կենտրոնում բազմաթիվ սև սերմեր։ Պատասխանը՝ պապայա։ Հարց 10, հորիզոնական։ Ո՞վ է աճեցնում և խնամում այգու բույսերը։ Պատասխանը՝ այգեպան։ Սա երեկվա խաչբառի ամբողջական լուծումն էր։ Լրացրեք այսօրվա խաչբառը կամ հինները, մուտքագրեք կամ լրացրեք ձայնով։ Հղումը մեկնաբանություններում է։